գիտեք, մենք ճապոնական ավտոներկերողները այդ շաբաթ առաջ դիմել ենք նամակով վարչապետին, որտեղ խնդրել ենք վարչապետին, ուրեմն ներկայացնելով իրավիճակը այսօրվա ներկերողների մասով, խնդրել ենք վարչապետին, որ շուտ միջոցներ ձեռնարկի, որպեսզի խնդիրները լուծվի, խնդիրները որոնք. Ուրեմն, ինչպես գիտեք, մինչև 20 թիվը, քանի որ մաքսային արժեքը 20 թվից բարձրանալու է, մեր հայաստանի քաղաքացիները մեծ թվով մեքենաներ են գնել, նաև ճապոնական։ Հիմա այդ ճապոնական մեքենաները ուրեմն Վրաստանում ղեկերը փոխում են։ Ինչի են Վրաստանում փոխում, որտեղ գիտեք բոլորը, որ այստեղ փոխելը արգելված է։ Հիմա շատ մեծ քանակությամբ մեքենաներ հայաստանի քաղաքացիները ուղղակի կանգնած են ու չեն հասցնում վրացի արհեստավորները ղեկերը փոխել։ Վրացի եւ ադրբեջանցի արհեստավորները ունեն, քանի որ քանակը շատ է մեծացել, այս վերջերս նաեւ որոշ ունեմ շատ շուտի ադրբեջանցիներ, որոնց մենք մեծա հոգաբար սենց հանձնել ենք գործը, հա, մենաշնունը տվել ենք իրանց, ուրեմն ինչ են անում, մեքենան վերցնում են, կանխավաճառը վերցնում են, քանդում են մեքենան, հետո պահանջում են ավելավճար 500-600 դոլար ավել գումարներ են պահանջում։ Այո, հիմա տեսեք, նաև ես ասեմ, ես վերջացնեմ, ուրեմն նաև ես վերջի օր երկու օրը նաև մեքենաների առևանգման դեպքեր են եղել, քանի որ մեր մեքենաները շարված են ուղղակի փողոցում, հա։ Դա պատկերացրեք, այդ մարդիկ ներկրողները դիմել են ոստիկանություն, ոչ մի աջակցություն չեն ստացել, ուրեմն Վրաստանի գողական աշխարհն է, կարծենք այդ մարդիկ են օգնել այդ մեքենաները, այդ մեքենան գտնել։ Հիմա մենք դիմել ենք վարչապետին, այս երկու շաբաթը ոչ մի արձագանք չկա, շատ ցավալի է, որ չկա։ Ընկերական հանդիպումներ ենք ունենում ոչ երկրորդ, երրորդ կարգի, ասենք կառավարության ներկայացուցիչների հետ, բոլորին, ում այս խնդիրը ներկայացնում ենք, բոլորը կողմ են, որ թույլատրեն այդ մեքենաները այս պահին բերենք Հայաստան, Հայաստանում ղեկերը փոխեն, աշխատեն հայ արհեստավորները, այդ միլիոնավոր դոլարները, որ ասենք Վրաստանի բյուջե է դնում, գա Հայաստան, հիմա բոլորը կողմ են, բայց գիտեք ոնց, բոլորը մատնանշում են վարչապետին։ Հիմա մենք եկել ենք հասկանալ, մեր վարչապետից հիմա այս խնդիրը բնալու է սենց, այս խնդիրը լուծելու է, ցանկալի կնի, որ վարչապետի հետ հանդիպում լինի, որտեղ բազում խնդիրներ կան, մենակ այս խնդիրը չի, բայց ոչ մի արդյունք մենք չենք ստանում վարչապետի, հիմա ուզում ենք հասկանանք ընդհանրապես, ասենք մեր վարչապետը կողմ է, որ ադրբեջանցի մասնագետները ասենք միշտ աշխատանք ունենան, հա, հայը չունենա, մեր վարչապետը կողմ է, որ այդ հսկայական գումարները, որը գնում է Վրաստանի բյուջե, ասենք դեմա, որ կա Հայաստանի բյուջե, մենք սա ենք ուզում հասկանանք, մենք դրա համար ենք էստեղ, մենք ուզում ենք հասկանանք արձագանք ինչի չկա, վերջիվերջո թող մի հատ կամ ասի կամ չասի, եթե չէ, ուրեմն գնանք ամենից մեկ ճարը, գլխի ճարը տեսնենք։